Հաճախ եք լսում Medifield-ի մասին, որ այս կամ այն բժիշկը Bush հաստատությունը կամ գործարարը հայտնվել է Medifield նախագծի էկրանին կամ ամսագրի էջերում։ Բայց չգիտեք այլ մանրամասներ Medifield-ի մասին, հիմա կներկայացնենք։ Medifield-ը առաջին հայ-ամերիկյան բժշկական նախագիծն ու ամսագիրն է, որը տևական ժամանակ է ինչ իրականություն է, և կամուրջ Հայաստանում և Հայաստանից դուրս ապրող բժիշկների ինչու չէ նաև բժիշկ այցելուների միջև։ Նախագծի հեղինակը ամերիկաբնակ գործարար, հայկական տեղեկատվական կենտրոնի և մեդիա ասոցիացիա ընկերության հիմնադիր, մի շարք հաջողված նախաձեռնությունների հեղինակ Հայկ Մարկոսյանն է։ Նախագծի հիմնադրի հավաստմամբ այսօր ԱՄՆ-ում և ամբողջ աշխարհում հայ բժիշկներն ու բժշկական ոլորտի մասնագետներին առաջատար Bush հաստատությունների աշխատանքները համակարգող անձանց կատարած գործունեությունը հավուր պատշաճի գնահատելու և ներկայացնելու անհրաժեշտություն կա։ Հավելենք, որ Հայկ Մարկոսյանի ղեկավարած ընկերությունն է կազմակերպել և իրականացրել Հայաստանում տեղի ունեցած IHC Armenia 2019 կրթական կոնֆերանսի ողջ տեղեկատվական աշխատանքները, որի շրջանակներում շուրջ 20 երկրից Հայաստան էին ժամանել ավելի քան 150 վիրաբույժներ։ Ուզում եք ծանոթանալ լավագույն հայ բժիշկների հետ ամբողջ աշխարհում, հետևեք Medifield-ի գործունեությանը։ Սպիտակ ճակատի մարտիկները մեկ հարթակում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։